խախտի փոխտու խախտի, հիմա ինչ փոխվեց։ Փոխտուր, էլի խախտիր։ Փաշինյանի այս թևավոր խոսքն այսօր դարձել է Փաշինյանի աշխատելու բանաձևը։ Մինչ ամիսներ առաջ պնդում էր թոշակների համար բյուջեում փող չկա, այսօր քաղաքական վերադասավորումների ֆոնին խախտում է իր նախկին ասածը։ Հերքում ինքն իրեն։ Բյուջեում անակնկալ հայտնաբերում ավելցուկային 80 միլիարդ դրամ։ Ապրիլի 1-ից կենսաթոշակները Հայաստանի Հանրապետությունում կբարձրանան։ Ընդ որում համեմատաբար ցածր թոշակները կբարձրանան 10,000 դրամով, համեմատաբար բարձր թոշակները կբարձրանան ավելի քիչ։ Երբ քաղաքական աթոռը սկսում է տատանվել, պետական բյուջեն իշխանավորների համար դառնում է փրկողակ։ Ի դեպ, այդ փրկողակից օգտվեց նաև Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Ընտրություններից 3 ամիս առաջ թե բա աշխատավարձ ենք բարձրացնում։ Այս տարի մայիս ամսից սկսած մենք բարձրացնելու ենք 15-ից 20%-ով մեր աշխատակիցների աշխատավարձերը։ Փորձագետները սա համարում են հերթական նախընտրական պոպուլիզմ։ Նոր քաղաքական ուժերը թուլացնում են իրենց դիրքերը։ Արդեն օրինաչափություն է դարձել Հայաստանում տնտեսական հրաշքները միշտ հայտնվում են ընտրություններից առաջ։ Բաժանորդագրվեք Արմադ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։